Երևի թե չկամիլորեցի ում սիրտը երբևէ չի թրթրացել հայ բեմի ու կինոյի նահապետի հայրենակիցը լինելու հպարտությունից, եւ երևի թե չկամիլորեցի, ով կյանքում չի փայփայել նրան մոտիկից ճանաչելու ցանկությունը, շատերը նրան որպես մեծանուն դերասանի ճանաչել սիրել պաշտել են բեմից ու էկրաններից անդին, բայց շատերն էլ բախտ են ունեցել ճանաչելու նահապետին, Միրոյին, Համբույին, միլիցիայի լեյտենանտին, Վարպետ Մկրտիչին մարմնավորած Սոս Սարգսյան մարդուն։ Ես նրանց ծանոթացել եմ շնորհիվ իմ դերոս այն ժամանակ ապագա կնոջ։ Մեր մոտ ընդունված է, որ մադանիները միշտ եկեղեցին մեջը անցնեն իրած զույգերը, բայց այդ օրը մեզի դիգինն էլին հրավիրած էր իրեն դաչան։ Ես էլին ասի, որ պետք է դաչա երթանք, և Սոսի ներկայության ես ուզեմ ատ գաղափարը ունեցա, ասի, որ ուզեմ, որ ինքը լա մեր թավորը, որտեղ ինձի այսպիսի առիթ երկրորդ անգամ չի ներկայանար, ասի համամի դես։ Տեսնելով նրա ով լինելը, նրա մեծությունը, ես շատ դյուրին համաձայնեցի, երբ որ ինքին առաջարկեց, որ նա լինի մեր նշանի քավորը, և տպավությունը սպասվածից ավելին էր, որովհետև ամեն ոք, ամեն հայ, ամեն հայաստանցի ընդհանրապես այ մարդ, ով հետաքրքրվում է մշակութային այրերով, նա կճանաչի Սոս Սարգսյանի մեծ լինելը։ Հիմա ավելի շատ կզգանք, քանի որ, ինչպես ասում են, մեծ դեռ հեռուց է։ Շուշան Թոքմաջին մեծանուն դերասանին ճանաչում է արդեն 20 տարուց ավելի, այն ժամանակից, երբ Սոս Սարգսյանի հիմնադրած համազգային թատրոնը հյուրախաղերով հյուրընկալվեց Սիրիայի Հալեբ քաղաքում, 1993-ին էլ դրվեց նրա և Սարգսյանների ընտանիքների բարեկամության հիմքը։ Մեր երազ ընկեր Սոս Սարգսյանը, որ երազ էր բոլոր հայության, արդասահմանի հայությունը, իրեն գբաշտեին, երբ առաջին անգամ ծանոթացա ես հետը, կրոջս դաններ ընտրիքի հրավիրված էր, երա ետ վիտնգարվեի, ասի, որ ինձի համար երազ է ցեզպես մեծ վարպետիմը հետ նգարվիլը, այդքան ազնիվ է, որ ասավ, որ ինձի ալ ուրախություն է աս նգարը, զարմացա, ասի, որ ասկան հսկա մարդ և ասկան ազնիվ, երբ քովի երթայի արդվա նախաճաշին դեսնայի, որ թրջուններուն, աղավնիներուն հետը գսպաղվեր, լսեր, որ ես շատ կսիրեմ գենտանիները, նույնիսկ ես ունեցած եմ դաչայիս մեջ աղավնիներ։ Շուշան Թոքմաջին պատմում է, որ Սիրիայում պատերազմը սկսվելուց հետո Սոս Սարգսյանը հաճախ է խոսել իրենց հետ, հորդորել հայրենիք վերադառնալ, ու ամիսներ անց նրանք ընդունել են իրենց համար դժվարին այդ որոշումը։ Վերադառնալուց հետո դերասանն օգնել է հայրենադարձ այս ընտանիքին հարմարվել հայրենիքում։ Շուշանն ասում է, որ Սոս Սարգսյանն իր համար միշտ մեծ հայի չափանիշ է եղել, դրա համար էլ նրան են ընտրել իր և իր ընտրյալի միության քավոր։ Միությունն օրհնել է, բայց անկախության օրը նշանակված նրանց հարսանիքին ներկա գտնվել չի կարողացել, նրա գործը պատվով կատարել է որդին։ Երբ որոշեցինք իրեն լուր դվինք, ասավ, ես քիչմը ասավ, չեմ գտնար երկար գնալ եկեղեցի մեջ, որտեղ հիվանդ էր արդեն, վերջին շրջան շատ ծանրացավ, մենք ալ ասինք, որ գրնանք դղատ, այսինքն, այո, ասավ, Արսենը ինքը գնա ավելի լավ դլա, քիդես, ասավ, Շուշան, ես չեմ գտնար երկար ժամանակ, ասավ, ոտքի վրա գնալ, այդպեսով Արսենը եղավ մեր կավորը Սագի։ Իսկ այդ ընթացքում ես բավականին տեսարանի մեջ բավականին մեծ մարդը, հետաքրքիր չի լինի, որ ասեմ, մի բառով սահմանափակվեմ, մեծ մարդը, նրա զրույցները, խորի մաստ, նույնիսկ ինձ առաջարկեց իմաստության խաղալու, շախմատ խաղալու, ես խաղացի նրա հետ, պարտվեցի, եթե հարցը կտակ, ասեմ, եւ մի հետաքրքիր բան պատմեց ինքը մեր լորեցիներից, սա պետք է ասել, որովհետեւ նա պատմեց, որ ինքը և Հրանտ Մաթևոսյանը որոշել են, որ խոսան լրվա բարբարով, և տեսնեն, թե ով ավելի շատ կխոսա է ամենված իրենց խոսքը լրվա բարբարով, ու ավարտեց իր խոսքը, ես հարց տվեցի, իսկ ով ավելի շատ խոսեց, նա պատասխանեց, որ Հրանտը, Հրանտի մոտ ավելի շատ էր այդ բարագանձը, լրովա բարբարը, համու ֆոտո բարբարի բարագանձն ավելի շատ էր։ Սոս Սարգսյանին անվանի դերասան մեծ լորեցի ու մեծ հայ համարելուց բացի, տիկին Այդան նրան առանձնացնում է նաև որպես մեծ հրապարակախոսի, ով իր ստեղծագործություններում վեր է հանել հայի ցավը։ Վերջերս էլ նա բացնամակը ինձ շատ ցնցեց, երբ որ իմացա, որ պրեզիդենտին, Ամերիկայի պրեզիդենտին, այդ դերժավայա, մենք
Ամերիկայում ասում ու բոլորս խոնարհվում ենք անկախ մեզանից, որ այդ նամակը բաց նամակը ուղարկի Օբամային և շատ կոնկրետ ասելա, դու ովով դու պետի իմանաս ինչա նշանակում ազգի ցեղասպանություն, չէ որ ձեր ազգը անընդհատ ոչնչացվելու սա եղե որպես նիշի սորտ էլի։ Տիկին այդան ցավով է պատմում, որ այդպես էլ չի հասցրել ծանոթանալ իր անվանի հայրենակցի հետ։ Սոս Սարգսյանի կնոջ միջոցով նրան են հասել տարբեր տարիներին դերասանի հրապարակած գրքերը։ Տիկին այդան ասում է, որ այդ գրքերից հատկապես մեկը պատառոտված ժամանակ նարանձին տեղ կունենա իր գրասեղանին։ Գիտեք, մի անգամ կարդացի ու այնքան ամաչեցի, որ այսինքն որ ասում են սմուտիլես, գրել էր Ալավերտի Սիրուն Այդային հարգանքներով և լավագույն ցանկություններով Սոս Սարգսյան և ամսաթիվնա Նելին որ բերեց այս ցույց տվեց ես ասենց այդ գիտեի որ ինքը հիվանդա մտածեցի որ այդ օրը չեմ գնա տեսնի կգամ Ալավերդի կվերցնեմ լորու բարիկներից հոն կտանեմ մոշկար դեռ այն ժամանակ և անպայման կգնամ տեսակցության այս ծերագիրն էլ այնքան ցենտուրը մուրնա պատմեց որ մի հատ այս գրքի մեջն էլ սկզբից տեղ է գրե հետո էլ այնքան է անընթերնելի եղե որ փոկելա թերթը նորից է գրե ու շատ հուզվեցի այդ ժամանակ շատ որ իմացա տենց ծանրա հետո որոշեցի անպայման իր ուղարկած գրքերը շուտ կարդամ որ հաջորդ հանդիպմանը ես բան ունենամ հետը խոսալու ու դել հետո զանգեցին ամսի 26-ին 4 օր հետո իմացա որ արդեն վաղճանք ես իր մով շատ սորվեցա որ այնքան մարդ մեծնա պետք է ազնի վլա եւ համեստ ասի գասովեցա իրն ես գրել եմ իմ համացանցային էջերին որ հիմա էստաֆետը նրանն էր որ պետք է բռնի հայոց աշխարհի գլխավերևում այն կանթերը որը պետք է լույս տա և այն մշտաբով կանթեղը։ Այնպես որ Սոսը նաև մեր Սոս Սարգսյանը, այսպես ասեմ, մեր վերջին մոհիկանն էր մշակույթի հետ, վերջին կահորտայի վերջին մոհիկանն էր, բայց իհարկե մենք հույսով հավատով լինենք, որ երևս կգա Սոս, Թումանյան, կլինեն այդպիսի մեր դեր, այսպես մռայլ հորսնարվածներով այն մենք չմտածենք, թե սա կնշանակի, որ մենք դադարեցնում ենք մտածել հայ ազգի հարաբերությունը։ Տաթևիկ Ջուղուրյան, Վահե Աղամյան, Լուրեր։